Ձեր այդ գերազանցություն Հայաստանի Հանրապետությունում Իտալիայի մեծարգո դեսպան, պետական այրեր, հարգելի գործընկերներ, տիկնակ և պարոնակ, շնորհավորում եմ հայ-իտալական գործարար համաժողովի բոլոր մասնակիցներին և կազմակերպիչներին միջոցառման բացման կապակցությամբ, ողջունում եմ Հայաստան ժամանած բոլոր հյուրերին և մաղթում եմ հաջողություն համաժողովի աշխատանքներին։ Ցանկանում եմ հատկապես շեշտել Հայաստանում Իտալիայի դեսպանությամբ և անձամբ դեսպան Վիչենցո դել Մոնակոյի դերն այս գործում։ Շնորհակալություն այս միջոցառումը կազմակերպելու համար, և ես կարծում եմ, որ իմ խոսքը առավել իմաստավոր կդառնա, եթե իտալացի մեր գործընկերներին փորձեմ առավել մանրամասն տեղեկացնել այսօր Հայաստանում տեղի ունեցող գործընթացների մասին, վերջին մեկ տարում տեղի ունեցած գործընթացների մասին, և որպեսզի մեր գործընկերները, պոտենցիալ ներդրողները ավելի ճշգրիտ արձանագրեն, թե ինչ երկրում են գտնվում, մանավանդ որ, ինչպես պարոն դեսպանը նշեց, սա ըստ էության հայ-իտալական առաջին գործարար համաժողովն է։ Մեկ տարի առաջ Հայաստանում քաղաքական դրամատիկ փոփոխություններ են տեղի ունեցել և աննախադեպ իրադարձություն տեղի է ունեցել ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխություն, երբ Հայաստանում ժողովրդավարությունը հաղթել է առանց որևէ բռնության։ Եվ ուզում եմ ասել, որ այս գործում ամենևին էլ երկրորդական դեր չի ունեցել այն փաստը, որ մենք կարողացել ենք այնպես անել, որ որևէ արտաքին ուժ ներգրաված չլինի Հայաստանի ներքաղաքական խնդիրների լուծմանը, և սա վճռական նշանակություն է ունեցել նրանում, որ ըստ էության մեր հանրության շրջանում հաջողվել է ձևավորել կոնսենսուս, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի ժողովրդական օրենքի գերակայությամբ երկիր, որտեղ հնարավորություն լինի մարդկանց համար զարգացնել իրենց տաղանդը, իրացնել իրենց տաղանդը և իրենց տաղանդով բարձացնել երկիրը, հայրենիքը, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը։ Նախորդ մեկ տարվա ընթացքում մենք կարողացել ենք Հայաստանում քաղաքական առումով արմատախիլ անել կոռուպցիան, համակարգային կոռուպցիան, վերացնել քաղաքական առումով մենաշնորհները։ Ինչու եմ ասում քաղաքական առումով, որովհետև հասկանալիորեն այն ընկերությունները, որոնք երկար տարիներ մենաշնորհային դիրք են ունեցել, նրանք նաև իրենց որոշակի կուտակած ցանցեր, փորձ, կապիտալ ունեն, բայց մյուս կողմից նրանք այլևս չունեն այն արտոնությունները, որ ունեցել են նախկինում, այսինքն շուկայում էքսկլյուզիվ դերակատարում ունենալ։ Բայց ես ուզում եմ ընդգծել, որ նրանք նաև այդ ընկերությունները չեն դադարեցրել իրենց գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ կարևոր է ընդգծելու համար, թե մենք ինչքան բալանսավորված մոտեցում ենք ցույց տալիս տնտեսական դաշտին և տնտեսական գործունեությանը։ Եվ ուզում եմ ասել, որ մենք ունենք ևս մեկ բացառիկ իրադարձություն, որ նախորդ մեկ տարվա ընթացքում, չնայած Հայաստանում հեղափոխություն է տեղի ունեցել, մենք չունենք սեփականության վերաբաշխման գետ մի տեղ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում սեփականությունը երաշխավորված է, սեփականության իրավունքը երաշխավորված է։ Շատ կարևոր եմ համարում նաև, որ չնայած այդպիսի հսկայական քաղաքական փոփոխություններին Հայաստանում տնտեսական ցնցումներ ընդհանրապես տեղի չունեցան, ֆինանսական շուկան մնաց կայուն, և ըստ էության Հայաստանը հենց հեղափոխությունից անմիջապես էլ հետո գտնվում է տնտեսական աճի փուլում։ Այս տարի առաջին երրամսյակում մենք ունենք 7.1%-ի տնտեսական աճ, ապրիլ ամսին մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 9.2%, և թույլ տվեք ասել, որ սա աննախադեպ իրավիճակ է ընդհանրապես համաշխարհային պատմության մեջ, երբ հեղափոխությունից քաղաքական այսպիսի մասշտաբային փոփոխություններից հետո երկիրը տնտեսական ցնցումների մեջ չի ընկնում, ռեցեսիոն փուլի մեջ չի հայտնվում։
Սա նշանակում է, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեություն ծավալելու բավական յուրօրինակ եւ հետաքրքիր պայմաններ կան եւ մեր մարտավարությունը հետեւյալն է քաղաքական հեղափոխությունը տրանսֆորմացնել տնտեսական հեղափոխության այնպես որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսությունը թռիչքային զարգացում ունենա եւ մենք գերակայություն ենք հայտարել 3 ճյուղ։ Առաջինը տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը եւ գյուղատնտեսությունը, որը իհարկե նույնպես տրանսֆորմացիայի կարիք ունի եւ պետք է ոչ թե լինի ուղղակի ավանդական գյուղատնտեսություն, այլ պետք է լինի այնպիսի գյուղատնտեսություն, որ լավագույն ավանդույթները պահպանելով, էկոլոգիական բարձր չափանիշները պահպանելով, մյուս կողմից կարողանում է նոր տեխնոլոգիաներ հիմնել եւ նոր տեխնոլոգիաների վրա հենվել եւ բարձրացնել արդյունավետություն։ Ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության մասին եւ տնտեսական միջավայրի մասին մեր տեսլականը հետեւյալն է։ Մենք մտածիր ենք Հայաստանը, մենք ասում ենք, որ պատրաստվում ենք Հայաստանը դրախտ դարձնել տաղանդավոր մարդկանց համար։ Եվ մենք մտածիր ենք Հայաստանում ստեղծել այնպիսի էկո համակարգ, որտեղ յուրաքանչյուր տաղանդավոր մարդ իր ընտունակությունները իրացնելու, զարգացնելու, իր տաղանդը զարգացնելու, իրացնելու, հարստանալու եւ հարստացնելու հնարավորություն ստեղծի, ունենա եւ այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության համար հենց դա է գերակայությունը։ Մենք վստահ եւ հաստատական քայլերով գնում ենք այդ ճանապարհով եւ այսօր կանգնած ենք մի այլ կարեւոր հանգրվանի առաջ, որը կարծում եմ պետք է ամբողջացնի տնտեսական բարեփոխումների, տնտեսական փոփոխությունների մեր ճանապարհային քարտեզը, դա դատաիրավական համակարգի բարեփոխումներն են, երբ որ յուրաքանչյուր ներդրող նաև դատաիրավական համակարգը կունենա որպես երաշխավորություն, որ իր ներդրումներին ոչինչ չի սպառնում, իր սեփականությանը ոչինչ չի սպառնում եւ իր անվտանգությանը ոչինչ չի սպառնում։ Այս ամենը ասում էի ցույց տալու համար, որ իսկապես դուք Հայաստանի Հանրապետությունում հայտնվել եք ճիշտ ժամանակին, երբ կառավարությունը իսկապես ամբողջ թափով մտադրված է ստեղծել բոլոր հնարավորությունները ձեր ընկերությունների ստեղծագործական հնարավորությունների իրացման համար, դաշտ ստեղծելու համար։ Ինչ վերաբերում է հայ-իտալական տնտեսական կապերին, ուրախ եմ արձանագրել, որ մեր տնտեսական կապերը ամրանում են, այդ տնտեսական կապերը ավանդական են, այդ տնտեսական կապերը ունեն ոչ միայն զուտ տնտեսական բաղադրիչ, դրանք նաև ունեն մարդկային, մշակութային, հումանիտար բաղադրիչ, որովհետև կարծում եմ մեր ժողովուրդները իրենց բնավորությամբ, իրենց օյեյությամբ, իրենց ընկալումներով, իրենց ավանդույթներով շատ մոտ են իրար եւ մեր ժողովրդների, մեր երկրների մեջ կա տրադիցիոն ջերմություն եւ այդ տրադիցիոն ջերմությունը շատ բարենպաստ ֆոն եւ պայմաններ է ստեղծում, որպեսզի մեր երկրների միջև տնտեսական հարաբերությունները զարգանան, որպեսզի Իտալիայից, իտալական գործարար միջավայրից ներդրումներ հոսեն դեպի Հայաստանի Հանրապետությունում։ Ես ձեզ կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը լինելով ետխորհրդային երկիր, անկախություն ստանալով խորհրդային միության փլուզումից հետո շատ երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում սովետական ընկալման տնտեսական գործունեությունն է դոմինանտ եղել, բայց ես ուզում եմ ասել նաև, որ վերջին 10 տարվա ընթացքում, 10-15 ընդհանրապես անկախության ընթացքում ձևավորվել է ժամանակակից ինովացիոն բիզնեսի, բիզնեսմենների, գործարարների մի շերտ, որը ըստ էության իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը, որոնք այդ մարդիկ իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունը պատրաստել են տնտեսական թռիչքի։ Եվ ես կարծում եմ, որ դրա համար իսկապես կան բոլոր պայմանները եւ նախադրյալները, եւ իտալացի մեր գործընկերներին հրավիրում եմ մասնակցել, աջակցել այդ թռիչքին, հարստանալ եւ հարստացնել Հայաստանի Հանրապետությունը։ Բարով եք եկել
Հայաստանի Հանրապետություն, ողջունում եմ ձեր մտադրությունները Հայաստանի Հանրապետությունում տնտեսական գործունեություն ծավալելու և ողջունում եմ պարոն Դեսպանի կողմից հայտարարված սկզբունքը, որ այս համաժողովը պետք է միտված լինի կոնկրետ արդյունքներ գրանցելու։ Ես հույս ունեմ, որ և հայ գործարարները և հայկական ընկերությունները, իտալացի գործարարները և ընկերությունները կգտնեն իրար և կկարողանան կնքել փոխշավահավետ պայմանագրեր, համաձայնություններ, կկարողանան ձեռք բերել փոխշավահավետ համաձայնություններ։ Մի բանում վստահ եղեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամուր կանգնած է այդ համաձայնությունների թիկունքին, այդ պայմանավորվածությունների թիկունքին, և մեր խնդիրն է, որ ձեր բոլոր պայմանավորվածությունները իրականություն դառնան առանց խոչընդոտների։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս, հաջողություն եմ մաղթում գործարար համաձայնությանը։ Շնորհակալ եմ։